Այս պահի դրությամբ ծրագիրը, որը նախատեսված է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցների բնակարանային խնդիրները լուծելու համար, նախատեսում է ֆինանսական աջակցություն տրամադրել երկու եղանակով. Մի դեպքում ֆինանսական աջակցություն տրամադրել բնակարան գնելու համար, մյուս դեպքում ֆինանսական աջակցություն տրամադրել բնակարան կառուցելու համար։ Ֆինանսական աջակցության չափը 3-ից 5 միլիոն դրամ է լինելու, 4 և 5 միլիոն դրամ կդրամադրվի այն հայրենակիցներին, ովքեր որոշում կկայացնեն տուն գնել կամ ձեռք բերել ներդրումային տեսանկյունից առավել առաջնահերթ բնակավայրերում։ Խոսքը հարյուրավոր համայնքների մասին է։ Ծրագիրը, որ մշակվում է, նախատեսվում է իրականացնել մինչև 5 տարվա ընթացքում։ Առաջին խմբում կդիտարկվեն այն շահառուները, որ ընտանիքներում կլինեն 3 անչափահաս երեխաներ, կլինեն զոհված ինծառայողի ընտանիքներ, կերակրողին կորցրած ընտանիքներ, որտեղ կլինեն նաև անչափահաս երեխաներ, փոքր կազմով ընտանիքներ, օրինակ 1 կենսաթոշակառու կամ 2 կենսաթոշակառու կդժվարանան 3-ից 5 միլիոն դրամով բնակարան ձեռք բերել։ Նրանց առաջարկվելու են սոցիալական բնակարաններ։ Ծրագրի համար պարտադիր պայման լինելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունենալու հանգամանքը։ Եթե հայրենակիցները ձեռք բերեն կամ կառուցեն իրենց տուն այս ծրագրի շրջանակում, 10 տարվա ընթացքում, 10 տարի հետո արդեն ձեռք կբերեն նաև գույքային իրավունք տվյալ բնակարանի հանդեպ։